Շրջանակում են Հիմա սկսել։ չեմ կարող պատասխանել հարցերին, թույլ տվեք, Հիմա ենք ուզում թույլ տվեք, թույլ տվեք ներս։ Գոնե ասեք ով եք։ Ես փաստաբան եմ, Ձեր անունը ինչ է։ Միքայել Ինչյան։ Վարդգեսյան։ Պարոն Վարդգեսյան, շրջանակներում ասում են, որ Սամվել Կարապետյանի գործի հետ կապ չի Քննչական կոմիտեի։ Տաշիր գրուպի փաստաբաններից եք, այո։ Ես այս պահին չեմ կարող որևէ Չէ, կոմենտար բայց անել։ Տաշիր գրուպի փաստաբաններից եք։ Ես փաստաբան եմ, թույլ տվեք, խնդրում եմ։ Բայց ձեզ ինչու են հրավիրել, այնտեղ ձեր կոլեգաներից կան, կան արդեն։ Չի հերիքում ուժերը, մտավոր պոտենցիալը։ Վարդգեսյան։ Նորից ճիշտ ասեք ձեր անձնանունը։ Վարդգեսյան։ Կարող եք ասել, ինչ քրեական վարույթներ կան նախաձեռնված այս պահին, այս պայթյունությամբ Տաշիր գրուպի հետ կապված։ Ինչքան ուժ բացեն, այնքան ձեր Դուք ձեզ դասական քննիչի պես եք պահում, որը գնում է խուզարկության։ Ես չեմ կարող պատասխանել, ժողովուրդ, իրավ այս պահին ես չեմ կարող Քննչական գործողությունների մասին չի որ հարց ենք տալիս։ Ասում ենք մինչ այս պահին ինչ վարույթ կա նախաձեռնված Տաշիր գրուպի հետ կապված։ Չեմ տեղյակ, չեմ։ Իսկ այս գործողությունները Բայց ձեզ ինչու են հրավիրել։ Հրավիրել են եւ ներս չեն թողնում։ Ախպեր, այս մարդուն թողեք մտնեք։ Երևի մենք այստեղ ենք, չեն թողնում մտնեք։ Դե հետ գնա, որ թողնում։ Միջև չպատասխանում, չեմ պատասխանում։ Տեղյակ չեք, հա, որ ինչ վարույթի շրջանակներում են այս գործողությունները։ Մինչև այստեղ գալիս չեք, ճիշտ է։